Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Sniper Ghost Warrior 3 խաղի անցումը հայտու բալիկում։ Մի վարկյան ստեղ փոխեմ նորմալ զենքը։ Այս անգամ կփորձենք միսիա կատարել ընթացքից, որտեղ որ հայտնվենք այդ հարցականներից կանենք։ Իզոլացիա, հա։ Աշչկա այդ հա։ Որտեղ միսիա կատարելով էլի նոր զենքեր բաներ բացվում։ Օրը դիշքանել հերուտ է թանկ։ Ուֆ, սկանել ենք ցերեկը, հա, ոչինչ, ցերեկը չի խանգարում մեզ։ Բայց պիստոլետով ոնց հասկացա։ Ավելի հանգիստ ես դու վազում ու։ Հոլո մի վարկյան տենանք այդ որտեղ է։ Որը լավելի խիղճը կդրվես, ինչ մի աշխարհի ծերն է։ Ինչ ես ուզում ես դե անեմ։ Բանի կարելա դուրս գալս թե հետո տաճկով։ Հա լավ, տենց է կանեմ, բիստրո է պիրի մեշենյա կանեմ։ Հա մետկա եմ դրը, մետկեն հանեմ։ Ե լավ, մետք են կարևորը, ահա։ Ցերեկով էս միսիան ցերեկով ենք անում։ Որը ցերեկով ավելի սիրուն է, իմանալ միշտ ցերեկով քաղայ։ Օրո, օրո, հա որ ցերեկա քյորեքոր այդ պատերին է սակտում ասա։ Ումա պետք։ Բայց լավ է քշելով կետանք, ինչ անում ու։ Թասկից բաման կհանդիպի կանենք, էլի։ Այս օրնակ էս ճամփի վրա։ Հենց հա։ Ինչ որ հարցական կա, եթե կմտնենք վեկալենք գլյուչվոյի տոչկայա վերջի վերջը։ Ալը սպասի ստեղ, ոնց որ ստեղ էլ ճամփը կա։ Բայց եսի վերցել են կարա ոնց որ։ Սիրուն էլ աշճաներով, ես եմ բանը, չի սնայպերը, չի ստեի։ Ես աղբեր։ Արստեն սնայպերը տեղն աղբեր։ Օրարարան գանգանգա, բրնվի ուստ։ Հել, հել։ Ես գուշ ենք, ինչ-որ բանի չհանդիպենք, մինա բանը, հա, էլ արեն սնայպերի տեղն է, բայց ուսի ոնց եմ հելևերև, չեմ հիշում, այս օրը, հելը, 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 տպտի սնայպեր ըլնի, թե չէ արա։ Աստել լրվ չեմ էլ է։ Հայել է աղբեր ես ա սնայպերը։ Կեղթ։ Ես կեզ մի ռեսել եմ վերացրե։ Ինչ գործ ուներ ստե։ Ինչ, ինչ ստվոլա մոտըդ։ Չեմ ուզում էդ ստվոլը։ Այր, իս էրանք չեմ մակրը դրա համար։ Ա, լավ ճոգի։ Բայց տեմ ես հետ էթա լա պետք։ Իսկ ես չեմ իշում ոնց եմ եկե, ես ա լավ։ Չնգն ես արա։ Կախվի։ Հոպ, կախվի, կախվի։ Իչի, իչի, աղբեր ես, իչի։ Չեն գնես ծխես կեզի։ Ահը։
Այդ է սղալով սիրուն, ակուրատնի, չեն գնել մերնել նումա պետք։ Հիմիչ այլը ծիրոք պիստալետով ավելի լավա, ավան պոստկը ճանապար է, այդ չետի, ճամպի ավան պոստը կվեկալ ենք, թս մաներ մաներ էլի։ Հեջ է մի անգամիս բիստրի պիրիմեշենյավ են չի լինելի, այս բան էլի մետք են էլի դրած մնած, չենք ուզում մետքա, գիտենք ուր դետըմ, այս էլ կգամ կվեք ալեմ, որոստը իմա դրա ժամանակը չի, կիչ մեծ պոստեր է երևում, նենց որ եղնիք, ոպա, ոպ, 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 տենում էին հայա, լավ, լավ, այս ավտի տակը խյալ լուս վարն չեմ ջոգում, բագա երևի, դրոնին ուղարկինք, դրոնիք դավայ, մի ոգի տեսար, երկուս, ոստեից կարքին դիրքը, որ որը լավ էլ շատ եքը, այսի համել ճամպ է նպագած սրանք, կեղթոտներին նայիլը, հրա դու գիտեք ում ճամպ են եք պագում, որը դաժը սնայպերը լունեն, լավ, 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 առաջինը բնականաբար լպպզի, ոպա, գնաց սնայպերը, մի ոգիս տեկա, դու էլ գնացի իր բրատը, ծտեսություն, այստե մի ոգ էլ մոտիկ կա, այստե դիմացն է, ինչ ես նայն բատ է, դե մի ոգի արդեն, ոպ, կասկաց ընգել է ճանելը, արդեն բանման եք ման գալի, այդի ձեր սխալն է, այլի, այդի ձեր սխալն է, առաստը չեմ կարում անստեմ, կեղթոտները, թակնված վիճակում են, այլ էտ են անգամոտ ինչ կար, բա ուր աղպեր ես, կողը մի ոգ էլ կար, այդ ում ես կրակ մարը, սրանց ես սնդ, այսով էր ես մեկին ոչ ինչ ացրինք հա, որ ռոզիսկի տակ էր, ուր ես վազուզում, ուր, բայդ ուր, դու էր ուստա, կեզի կթանք հա, կարելի ասել, միամտաբար, մատ նորմալ զաչիստկա ենք անում, դի հելն եմ դաժը, սնայպերի դաժը, սենքն է կարել այլ վեկալացել, տենանք ինչ է, կաղա նորիցուն ինչ-որ տա, ա հել, պարտադիր թրներ նոր հա, չես գիտեմ ես ինչ զենքան, ենց որ պեջի տրավ էի, որպես կվեկալ եմ, պադրոն տվեց եքա, այշնել ես ոնց է, նույն ձև,
Ora. Ինչի, ինչի։ Ես շող չունեմ, հա։ Չչոգի։ Ուզյանի մաքսիմալ գրաֆիկայի տակ եմ խաղում, հա։ Շողքն ինչա չունեմ։ Այսի ոչնչացրինք։ Այսի անջատեցինք։ Ստեներսը բաման ունեք, հա։ Այսի վեկալել ենք։ Ստե, հա։ Չէ, հակառակ կոմից է։ Ա, այս էր։ Շո։ Մի օքի գյադա ստե ամնաց է, սրանել ես, հա։ Օբիս կանենք։ Սո, վերջացավ, այս ավանպոստն էլ գրաված կարող ենք համարել, մակուրատես, հա, էլ ինչկա ճամպիքին, մի հատ հարցական ստե, մի հատ հարցական ստե, բաչի, հետանք եսի մի քիչ հեռու, հա, ամելիսի ոնց որ հիշում եմ, որ նայն, էլեկտրականության հետ կապված էր, հլ էդի ընթացքում կջոգենք ոնց ենք անելու, գծեմայա տաչկա, ու ինչի այմ տաչկի տակ լուս վարում, արա կանդ, արա ես կենթան ունենք, կցմ, արա կայնի սրամոտ էլ, հա չէ, արդեն լղկինք էտ բիոմացերի այլ չմնաց, հա, լուս խիա վարում արա ես ավտոյ մեջ, հոպա, what is that, ես իչ բագ էր աղբեր, սյա, հա, հարամ եղավ ավտոն, կանտրոլնի տոշկից ինչ անենք, տարբերակ չկա ինչ-որ նոր ախաղը դե բնականաբար բագեր կլնեն, հլը տենանք որ դեղա կանտրոլնի տոշկես, որը սուրդ է ենվ, ես էլ ավտոս է, հա, դզեց բայց, այսի ավտոյի լուսնա, բայց ավտո չկաստե։ Լավ կարևորը ստե ենք, դե իս մի անգամից կարանք ես կոմ էթ հանք, ոչ ինչ որ առանց ավտո ենք, արը տոշկ, ա, լավ, եսիք լավակ, որն է եսիք կա, միստր է պիրի միշենյա, բեր ինձ ստեղ, հողա ավտոս ծլի ստեղ, Սյո, հա, ավտոյին վերջ, ոտի ծավը տանեմ, հա, կնացինք լավ, սնս պրամունտ է, չէ լավ, լեկ այն իսենց ճամպով էթանք, 500 մետր վազենք, այս եկեղծը մոտել ենք եղե, հա, Սախրանյանը, դս այդքան ապտիմիզացիան տեղը չի խաղի, եկեղեցումը չեմ հիշում ինչ միսա ենք անում, բան էր, մարդկանց ազատեցինք, չէ, պիստոլետով ավելի հեշտ ա, բազում ու շունչը չի կտրվում, ինչը և կարևոր ա մեր համար, բան չմնաց, ասանք պրինցիպ, գնալը, գնա տենանք ինչ կատ է, ինչ-որ անտեն է կա, բդի լավը լս մի վարկյան, անտեն է կա, ինչ-որ ուղություններ ապտի փոխենք, մեկ էլ դապանից էլնի, որորա սկուշ, սկուշ, դապանից են ինչ-որ ուչոնի ներկան, չէ ասկցես անտեն են որ դե այախպեր, որոստե է, որոխպեր ես ինչ կրուպնի միսյա,
Ու ինչ ստե մարդ չկա։ Ստե որ չկարել է էլ վերել։ Ոստե դաժը վերտալ հետ կա։ Մի անտենեն էլ էսա։ Արդ չկա մյուսն էլ ենա։ Հաշեմ ճոգում դեմս մարդ չկա պահող աղբեր։ Ստոտը տրոնը ոչի բան չի տենում աղբեր։ Հրես համ արդ հա։ Հողա շատ եմ վերևել է։ Ահան շատ է ավեր է։ Հաշեմ ոս կնես բազան։ Ու գնած։ Արալը տես ինչքան շատ են ուստ։ Ոպստը տեղ տեսանք։ Ալմատ հետ խրգենք։ Դրոնեն մի հատ էլ կարանք ուղարկենք։ Թոլեցվիլը բատարեիքով ա ոնց որ։ Շատ վերև չենք անի, լիմատ ստե պետք ա կոնկրետ պատգատովկա ալնելը։ Շատ էի վերև էլ է։ Ստես տեսանք, որ այն հատվածով կարանք էթանք, ատի հեջ։ Ստե էլ կարանք, ստե դուս կանք, հա։ Լավ, լավ։ Վերտալյոտը տրակող մասերը տեսանք։ Ստե որիս իշկան ենք, հեսա մարդ ստե կոտորելու։ Ոպա, էլի, դրոնի զարյատք են ապսոս նստեմ։ Ոպ, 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 տենում են, տենում են, տենում են, տենում են։ Արե, սանտենիս ժոգում ես, դրոնս բան ալում։ Նավ ստել, ուսում նա սիրած կարել է համարել։ Նատել է սային մյուս հատվածով կգանք։ Հետարի, հետարի լիմ կիս այլատք է թոնես դզվի, շատ շատ են բայց ստե, կոնքրտ թեմա է սպասում մեզ։ Կարել է ասել, հելը որ մեզ հանդիպծ ամենա լուրջ միսյանը ալնելու։ Արա, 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 մի, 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 դիրապետի կեզ։ Ահա, տեսանք։ Ուչոնիները որ դեն։ Ավեսի լավ դիրքա, բայց դեստե հելն էլ ապետք են է։ Վսյա հա։ Ոնա չէ, ոնց վսյա։ Լետի հարց ալը, որ կրիվը սկսվավ։ Իշկ որը այս ինչա։ Ես է լա տոշկը տալի։ Լավ, լավ, լրի ուսում նասիրենք կարևոր տեղերը։ Վսյո հա ինձ թվումա։ Արաս վսյո չկար այս։ Ոստ ինձ հետաքրքիր ստե բանում խի մարդ չկար։ Ոստում, լավ, վսյո գնացինք առաջ։ Սողմ ես էլ արա ուստադու։ Ստե կարանք վերև ելնենք, հա։ Պրինցիպի սպասի։ Հետրանսլյատրն է բազա։ Որ, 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 շանիչ շատ են արակի ադեքը։ Վազի, վազի, լավ, հետանք են տոշկ են։ Որն էր հետքո ասաս տոշկ են։ Ինչպես էլ վատ տոշկա չի։ Մեոքի նախտ հելավ օթելով։ Ուվ։ Մեոքի գնաց։ Մեոքի գնաց։ Որը շատ ես էր ուստ։ Լարի արի լտենանք։
Որ տոշկի մասին էիք խոսում։ Ես էլ վատ տեղ չի։ Հլը, հլը, հլը։ Որոյս իշքան է որ ես դու։ Ստել մի օքի չի։ Որոյս իշ դալնս ձեր ճոգիր։ Աչ աշկը հանինք։ Ոչ իշ որ պալիտ կրլենք, էտի բան չի փոխելու։ Հեկա պալիբում ու եսքա մարդ սպանելուց։ Հերախսով բան, SMS էր կարդում, արեմ արինք։ Արա ես երկուսը դուրուշ են գալի, այս, այս մեկը հերացավ սրանից, լավ, լավ, էլ սպասի, նա չուտ զարժատելի։ Էլի վզին, վզին, վզին։ Բայց են գյադեն մի բան կարա կասկացի։ Որտև ես թե մի օքել կար։ Հենով ոյմ օքեի մոքեի արձնում։ Այս թե մի օքել կար։ Հրությունը լրջանում ա, ստեղ չենք կարա իշնենք։ Լավ էլի չանք, ինչ հայղևը։ Հատքես տենանք ինչ կա մոտետ։ Հնթացքից է նարավորը ասենք պատրոնները սա վրծնի, դրա համար։ Այս իս տեղ աղբ է։ Ստեղ որ էլան կողգուտ կա։ Հոպ։ Ուր ես վասմ ապել։ Հոպ, ստե ներքևն էլ մի օքի կար։ Ներքևն էլ մի օքի կար։ Աշկի դեմը մեկին ծխինք։ Այս է ենց, ենեմի մենեմի չգիտեմ, զետոքրքիր ես անտենեքին ինչ եմ անելու ես, մատ նավսակի այս տե լավ էլ տեղա, պարկ մենք ու դրոնին վրախենք էլը տելանք ինչ կա չկա ստեղ։ Մեկին էլի կթանք։ Ասպա բի կերվուլ, լարա ինչ բի կերվուլ ջոգում ես, որ կոնքրետ սմերսները ձեր եկել է առաստեից, դաժի կարայի կախվե իշն է է, ունց էր պարանով։ Լավ ձիկ տեղ էր, իզուր չէ կամ ինչ է վեր։ Այ հիմա է պետք էլ ես դրոնը, որտև հիմա արդեն բոլորը դուսը կլնեն, չեն կարա էլ եղով, ինչքան կարան մարդ սպանեն իրանց մոտ, իրանք շան տեղ չդնեն։ Վսո լավ, վսո լավ, լկայնի, ոպ, ինչի, ես տե հետաքրքիր պադրոներն եմ, շումավի է, ես ինչ էր, մարկեր, լկայն դրանով սրան սպանում։ Ինչ չանում արով։ Շուխոր մուխոր անմա։ Նավ էլ կայն է ես միսով շումավիով։ Շումավոյով լլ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 լ
բայց տարածքը մի օքի կա այնտեղ։ Բայց դա մեզ չի խանգարում։ Ինչ էլի մարդես, հա։ Սկսությունը լավ բան է։ Սրանց էլ կանի թալան է։ Լա դու էլ ինչ կամ ոտը դուստա։ Դու վերը վերնենք, բայց ոնց չեմ իմանում։ Այս արա։ Լավ, տենենք սովորական մեր նորմալ պատրոնները լավ էլ դիքը ունենք աղբել։ Ալը որ ուչոնի չենք սպանը, հա, բայց այդ ուչոնիները որ դեն աստված գիտի, հա, աստված ոնց որ շատ են։ Ինչ կաստե արենք։ Դաժը պետքական բան էլ չկա ձևի մը։ Հան չէ սանստը։ Ոպա, այսի։ Մտացել, ոպա։ Բարև ապեր։ Մեր կոգիստե կա։ Երկոքիս տեկա։ Այս է ուչոն է, այդ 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 եմ կեզ։ Ալ է շունչըտ պայ այդ ենց։ Այդ էր վսյո այդ է արեցի, այդ։ Չոգի ես պտի ան է ետի թե չան է աղբեր։ Ալ է մի մարկյան։ Միսաները որ դերեր եմ տնևնիք։ Նի է ուբիված ուչունի խարա, որը սարվ, եսը գիտեմ բդի սպան եմ արա։ Ոպ այս, լավ արա է, սխալ է ասկցե, ոչ իշտ ենանք ինչ կա մոտ մեր էտ։ Oh, it's a. Uploading the coordinates to the first antenna. Ah, that's the lab. He's off the red Nissan Charing. What's the change of game, Chauzo? Schalley card, man, that's a. It's a Anthony Dirk Poching, and so. Ինչ կար կոմոտ, ինչ կա ուստա։ Ենով ա։ Որը ինչ էլ հարմար։ Արիստ էլ է։ Այմ շատ պետն էր ասա այդ ուչոն են էրին սպանի։ Հելի մարդեսանք։ Այդ կաղա դաժենց այդ ուչոն են էր մենա։ Որոնց որ պետ չի սպանել։ Ըստա արդեն սպանել եմ։ Օպա, ըստե մարդ կար։ Բայց չոգի որ դեր։ Դու էր։ Օրա։ Արա, շուտ արա, շուտ արա, քիչ էր մնում է։ Այսի վերացրել ենք արջկա։ Այնի չերես ծիբ է այթանք։ Սենց վերևով համել կտենանք։
Ինչ կա մոտդ։ Սրտից դարդ է գավա հեն ուջոնիների մոր սպանին։ Ստելի ուջոնիներ են լենը։ Կանի կո մոտել տենանք ինչ կա։ Բարի որ ձեզ սելը խելոք եք պահում ստե ձեզ։ Uploading the second set of coordinates. Hello, Kikcha. You're doing a hell of a... Hold on. Shit. They're trying to cut the signal. You need to get to the mainframe and stop. I'm setting a location. Ah, it's a... Need that Zabrubi signal. Alright. Չո գիր կեղթոտներին դրա համար էր ասեմ մի սպանը մյուսը որ դեա Արեն էլ աշխարի ծերն ա Շամանակ էլ չկա է դրա ոնց ենք հասնելու արագի մեջ Ես չես կախվում սրանից Հոպ այս է ուզում Չո էլ է բաշը թող ես թաղայ Հալը տավ է շուտ թեքի Սատկացրա, սատկացրա այս են Ուրա, ով ա Ով կա Մի ռոպե ա մնաց է Հալը որ դե ա Անտեն են որ դե ա Հալը ստե չէ անտեն են Հալը անգել ստեից Ահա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 հ
հետ են անում քեզի շուխուր են գցում։ Ուր արա։ Այս կեղտերն այդ քո թայերն էին, որոնցի բանարին։ Ստեղից ոչի բան չեն կարում անեն։ Ինչն է տալի 14 մետր։ Կեղտ։ Արա չջոք ես ներքև, նա ես անտերը։ Արա ստեղա։ Եկա։ Դավայ, շուտ, ժամանակ չկա։ 5 օրը վերջի վարկյանին հասցրի, հա։ Всё։ Ինչ կա, ստե արանք բաման կա, ասում եմ։ Կարելի սրանց թալնենք, օրը ջոկիլ ինչ կատարվավ։ Դիթորնեստե որ արագի մեջ։ Այդ սիգնալը չթողեի որ կդրեին։ Ինչև երրորդը այդ ստեղից։ Ինչ մարդ կա ստե։ Որոն մեկին ոնց այդ հանկարսնեն որ։ Ինչ կա ձեր մոտ։ Ստե էլեկտրոնիկա մանկար։ Նյատել ստեպտի բանալներ, ահա։ Սյո, լավ, այդ ստեղից ոնց եմ դուս գալի, ժողորդ։ Այսի չճարտվավ։ Ա, ինձ հատ հում, թե ստեղ։ Ախաչուվ վերխ։ Ուպա, առակ ես վերխ եսա կլնի։ Սա որ մի անգամից սկսեն կրակել, այդ վաղտ կիմանար։ Չէ, բախտը սպերեց։ Արա ներքև ոնց իշնենք։ Որ տերնակ չէ վերտալյոտք։ Չէ, հա տարբերակ չկա։ Ոնց ենք իշնելու ներքև։ Որ ոնց ենք իշնելու ներքև։ Ով կարա ինձ բացատրի։ Ստեղով տարբերակ չկար։ Արա։ Դիթերն այնտեղ կային է, չէ՞ լավ։ Չէ, ես միշտ պրծնենք այս մասով, տարբերակ չկա։
Ale dávaj šut, hle. Որտե՞ղ էր կանտրոլնի տոշկեն հետաքրքիրը։ Հա, այս գործը արել ենք։ Մնացել է այդ մի հատը, բայց օրակում։ Չգիտեմ ինչ անեմ։ Հա, բերիք շպիկ ընձիստե ես հո հլը լավ հելանք վերև հլստե հո հելանք վերև, տարբերակը հետա կրուպնի տեղա չէ մոշնի ձախ կետանք ձախ կետանք ստե հով ունց էլ չէ ճամպակը կտնենք իշնելու Սստեղ կսղաս ուստ Հանգիստ, հանգիստ, չը պտի մերնես, չիշտա Մի ոգիստ է մարդ կա Հետի նաղթ հելա ոթերով Իսուր էի լրվե դուտ է Սաղին, սաղիմ տի ոչ ինչասնեմ, ուրիշ տարբերակ չկա Դոքտոր, մոքտոր, բան, այս կողըտ մարդմերը վրետ խաբար չկարը Ուրեմ դու էլ կմերնես, հելու նայ, գանգը Ուվ, ծակի ծոնց ավարը Սյոստ է Հա, յանի երկուք էլ դեմը կա Այդ խիչ է կերևը Ստեղ է դու հելար տակնեն, որ դեն, հարա տակնեն գրանատ տարբիրակ չկա գրենեյտ կերեք դե գրանատս, չմերը նա գլուշից էլ է սարքինք Այս միս կամով Եկ դուք Ստե ոչի բան չկա Կարը պախկված է կար այդ ոշկեքի հետևն են ինչ են Արալը կեղթի ծնում Այս ինչ տարած կարա Ապստեից գորչունենք Դու ես, դու կե կարա Ձեր գյադեքը գիտես չէ ընձի պալի տենար է Կելուշից էլ նրաբոտ էտ Վերջ Կարմի վարկյան ստես ես գյադեքը բան ունեն Այսի վեկալ ենք Հետո դետ պրոստը տարածքից էրու էթանք Ասը ստեից էլ կիշնենք մեր մար խախան չգիտեմ ուր Սղալու է ծերուն ես Վերջացրեցինք Վիզալյացի հա, տենց էր անունը կոշում, երկարը լավ տև է 24 րոպե մենակ էտ տարածքի մեջ ենք եղե Իրեք անգամ տրիբոգ են բարսասրի Այսքանով կավարտ ենք հարգելներս մի փոքր երկար տև ես, բայց ուզում է ես միսյան ավարտեի նոր տեսահոլովակը վերջանար Ձեզ հետ ինչպես միշտ ես էի արմանը, մինչ նոր հանդիպումներ